քարոզարշավի ամբողջ ընթացքում ընդդիմադիրները, հատկապես Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները մարդկանց վախեցնում էին 300,000 ադրբեջանցիներով, հիմա սահմանն անցում կատարեցին թուրքերին, ըստ ձեզ նպատակը ո՞րն է, օրակարգի բացակայություն։ Չգիտեմ նպատակը որն է, բայց ես կարծում եմ, որ այդ արդեն հասկանում եք, ես շատ բառեր են արժեզրկվել։ Ինչ բառ ասես կա, արժեզրկվեց այս վերջին 6 տարվա ընթացքում։ Ժամանակն է հրաժարվել կլիշեներից, դոգմատիկ բառերից։ Հիմա դուք տեսաք, որ ընդդիմադիր գործընկերներից մեկը ինձ հարցնում էր թուրք տեսել եք թե ոչ, պարզվեց ինքը ադրբեջանցի է տեսել, շփվել է հետը եւ ես կրկնում եմ, այստեղից էլ եմ կրկնում, ոչ մի վատ բան չի արել, թող ինքը չարդարանա, ձեզ էլ եմ հորդորում մեղադրական հարցեր չտալ այդ երիտասարդ պատգամավորին, բայց սա ցուցիչ է, որ fake թեմաներ են, էլի, ինչ որ փուչիկներ են դրանք, որ հա օգտագործվում են երևի միմյանց կերպարը վնասելու համար կամ հարձակվում են միմյանց կերպարի վրա, բայց հենց դա է բերում նրան, որ բովանդակությունը կորում է։ Դրա փոխարեն շատ ավելի ճիշտ կլինի քննարկել բովանդակությունը, թեկուզ կոշտ կերպով, թեկուզ սուր կերպով, բայց ճիշտ կլինի քննարկել բովանդակությունը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։